Ճանապարհային ոստիկանությունը շարունակում է ուժեղացված ծառայությունը Երևան մտնող ճանապարհահատվածներում եւ մայրաքաղաքում։ Փետրվարի 19-ից 25-ը Երևանում իրականացված ուժեղացված ծառայության ընթացքում ճանապարհային ոստիկանության ճանապարհապարեկային ծառայության առաջին սպայական գումարտակի ծառայողների կողմից ճանապարհային ոստիկանության հատուկ պահպանվող տարածք է տեղափոխվել 179 տրանսպորտային միջոց, որոնցից 77-ի վարորդները մեքենան վարել են ոչ ստապ վիճակում։ Ուժեղացված ծառայության ընթացքում հայտնաբերվել է նաեւ արջևի հողմապակու լուսաթափանցելիության չափի խախտման բարվող 71 տրանսպորտային միջոց, 42-ի վարորդները հողմապակու թաղանթապատումը վերացրել են խախտումը հայտնաբերելու պահին։ Երկու վարորդի նկատմամբ էլ կազմվել է վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրություն երթևեկության ընթացքում տրանսպորտային միջոցից տարբեր իրեր և առարկաներ նետելու համար։